Թուրքիայում ավտոբուս են պայթեցրել կան զոհեր եւ վիրավորներ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, առնվազն 2 մարդ զոհվել է եւս ու թվիրավորվել են 4-7 ժամի Թուրքիայի Արևմտյան Բորսա քաղաքում ավտոբուսի պայթյունի հետեւանքով։ Դեպքը տեղի է ունեցել ժամանակով մոտավորապես 7:30-ին։ Տեղի քնչական մեկուսարանի աշխատակիցերին տեղափոխող ավտոբուսում անհայտ պատճառներով պայթյուն է вороտացել։ Պաճառը դեռ անհայտ է սկսվել է հետաքննություն։ Բուրսանահանգի նահանգապետ Յակուբ Ջան Փոլաթը լրագրողներին հայտնել է, որ ըստ նախնական տեղեկությունների օգտագործվել է Ինքնաշեն Փայթուցիքի սարք հերթակառավարման վահանակով։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն հայտարարել է, որ Թուրքիայի արևմուտքում գտնվող նախնական կալանքի կենտրոնի աշխատողների ավտոբուսը պայթեցվել է Ինքնաշեն Փայթուցիկով։ Մերբանդի պահակներից կան զոհեր ավտոբուսը Բուրսա-Մուդանյա ճանապարհով շարժվելիս պայթեցվել է հերակ առավարման վահանակով կատարվում է հետաքննություն հանցագործներին բռնելու համար ասել է Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեyman Սոյլուն հիշեցնենք որ Թուրքիայի զինված ուժերը նոր ներխուժում են իրականացրել Իրաքի Հուսիսային շրջաններ որտեղ գտնվում է Քրդստանի բան ողորական ուսակցություն ռազմակաղակական կազմակերպության ճամբարները Ըստ Թուրքիայի Պաշտպանության նախարարության տարածած հայտարարության Մագիլ կողփեկ անվանումով ռազմագործությունն ընդգրկում է Իրաքի Մեթինա, Զապ և Ավաշին Բասյան շրջանները։ nyt.com Մայ Սաֆարյանը իր Facebook-յան էջում գրել է։ Ազատության հրաապարակում հավակված անանասնաֆերմայի մի բուրակտիվ կաթնակերեր իրենց ճղելով ձգտում են ցույց տալ, թե Արցախի համար են պայքարում։ Անանասները այնքան ոչխար են, որ չեն հասկանում, հակասում են իրար։ Օրինակ, մեկը, որ իրեն մարդ արվեստագետ հřichակեց, ասում է, թե Արցախի հartsը պետք է լույս ու ողն ու ծուց Արցախից հասկացողաց։ Այս անանասնա, որ ընգրագետ է համարում գրեթե ողջ հայ ազգին, པարզանում է։ Արցախը կարող է փրկել Քոչոն ՍՍՆ նաև այդ ոչխարը կարծում է որ Արցախից եկած հայաստանի հանրապետության քաղաքացիների բարեկեցությունն է որը ի՞նչ ասես Անասուն, անասուններ, մենք տվել, տալիս ենք Արցախին ամեն ինչ։ Արյուն, ֆինանս, ի՞նչ է կայևս ուզում Հայաստանի կառցանումը չի ստացվի։ Այսօր մեր աշխատանքով Արցախի յուրաքանչյուր բնակչին հասնում է 3500-ից ավելի դոլար, երբ Հայաստանի հանրապետության քաղաքացուն 1500 դոլար։ Հասկացեք ոչ խառներ, որ Հայաստանից է կախված Արցախի գոյությունը, Արցախի բարեկեցությունը։ Չհասկացա՞ք ծայր ողբերգությունն է։ ՀԳ. Վերջերս շրջանառվում է հայrenamedav Միլուշ, թե Հայաստանը անտարեթողնում Արցախին։ IA Իրո՞ք։ Բա ասում եք, որ Արցախն է տերը Հայաստանի զուգահեռ, որ Ռուսաստանն է ձեր տերը։ Լրջացեք ու հասկացեք, որ Հայաստանն է իր տերը, ունա եւ հայությունն է Արցախի պաշտպան ու տերը։ Դա շատ լավ հասկանում են այն ստրուկները, որոնք հավակված ազատության հրաապարակում օտարի դրդմամբ ទីկունքից հարվածում են հայրենիքին, ծորա բաց անկանալով վաճառել նրան։ Հայաստանի ներքանչելով համայն աշխարի կոգմից իզգոյի հայտարարված բռնապետությանը, ՀԳ, ու թող ոչ մի Ղարաբաղցի չմտածի, որ ինքը իր ցանկությամբ ստրուկ։ Մենք շատ ցանկ արյուն եւ արյան գին ենք վճարել Արցախի համար, որ ինչ որ ստրուկներ այդ մեր անունը վճարեն մի քանի կոպեկ կամ ռուբլիներով։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ապրիլի 19-ին միացան Նահանգների նախագահ Ջո Բայդենին եւ Արևմտյան մի շարք այլ երկրների ղեկավարների հետ քննարկելու է Ուկրաինայի վրա հարցակ մանկապակցությամբ Ռուսաստանի նկատմամբ նոր աջամիջոցներ սահմանելու հարցը։ Այս մասին Մակրոնն ասել է Ֆրանս Հինգ Հերուստակայանի թղթակցի հետ զրույցում։ «Վաղը Երեկոյան զրուցելու եմ նախագահ Բայդենի եւ միուս լիդերների հետ», - ասել է Մակրոնը, նշելով, որ ինքն ամեն ինչ կանի պատերազմի մեջ չներքաշվելով այն ավարտելու համար։ Խոսելով ռուսական էներգակիրների մատակարարման մասին, Մակրոնն ասել է, թե չկա եւ ոչ մի խողովակաշար, որը Ռուսաստանից կհասնի Ֆրանսիա, սակայն որոշ երկրներ կախվածության մեջ են։ Եվրոպական շուկան փողկապակծված է, պետք է հիմա պատրաստվել հաջորդ ծmbrանը ցե կգամի օր, որ ստիպված կլինենք մի փ <li> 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 Չիկակիրակի պատրաստ է քվիարել ֆրանսիացի ընտրողների 53-ից 55% -ը։ Նրա մրցակցի ազգայնական Մարին ԼՊ-նի վարկանիշը տատանվում է 44-ից 47% միջակայքում։ Ֆրանսիական դրատվամիջոցների համոզմամբ երկրորդ փուլի Քարոզարշավի առանցքային դրվագը կդառնա տեխնատզների Չորեքշաբթի 3-ը կայանալիք Հերուստաբանավեճը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարծիքով, եթե Ադրբեջանի առաջ քաշած Զանգեզուրի միջանցքն իրականություն դառնա, Հայաստանը կունենա տարածքային ամբողջականության խնդիր։ Այս մասին նշված է ազատությանը հասցեագրված վարչապետի աշխատակազմի պատասխանում։ Այս ապրիլի 13-ին ելույթ ունենալով ազգային ժողովում կառավարության ծրագրի 2021 թվականի կատարողականի զեկույցի քննարկման ժամանակ Փաշինյանը հայտարարեց, ինքս ինձ չկարողացա համոզել նաև այն պատճառով, որ հասկացա, որ Ռոբերտ Քոչարյանը ամենավինելչի փազանցնում երբ հայտարարում էր որ տարածքային ամբողջականության խնդիր հայաստանը նույնպես ունի ազատությունը հարցում էր ուղարկել վարչապետի աշխատակազմ քնտրելով պարզաբանել թե ինչ նկատի ուներ կառավարության ղեկավարը վարչապետը նկատի է ունեցել այն որ 1990-ական թվականների սկզբներին Ղարաբաղյան առաջին պատերազմի ընթացքում հայաստանի հանրապետությունը ինքës ունեցել է տարածքային կորուստներ բացի այդ 2021 թվականին հայաստանի ինքնիշքան տարածքս օդք խոզնավար հատված ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժման հետևանքով Հախտվելը Հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականությունը նշված է վարչապետի աշխատակազմի պատասխանում։ Ազատության հարցին արդյոք Ադրբեջանի առաջ քաշած Զանգեզուրի միջանցքի իրականացման դեպքում Հայաստանը տարածքային ամբողջականության խնդիր կունենա։ Պատասխանը կարճ այո է։ Նաև խնդրել էինք ողջ խոսելով հայաստանի տարածքային ամբողջականության մասին, արդյոք վարչապետը նկատի ունի խորթային տարիներին ադրբեջանի գազում առկա հայկական անկլավի հարցը։ Այո, նկատի ունենալով արծվաշենի անկլավը եւ այն հանգամանքը, որ Տավուշի մարզից մի քանի տասնյակ կիլոմետր հայկական տարածքներ եւ նաեւ հազարավոր հեկտարների հասնող վարելահողեր գտնվում են ադրբեջանի տիրապետության տակ՝ գրված է պատասխանում։ Եվ այսպես հարգելի հետևորդներ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ասել է պետք է հայտնեմ ամենածանր լուրը Նա հայտարարել է որ Մոսկվան կենտրոնն ածրել է բանակի զալի մասը եւ արդեն Դոնբասում սկսվել է ռուսաստանի լայնածավալ հարձակումը Այս ճակատամարտին ռուսաստանը յերկար է պատրաստվել շեշտել է Ուկրաինայի ըկավարը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին նաև վստահեցրել է, որ Ուկրաինան կանбаնակը կռվելու է միջև վերջ պաշտպանելու այնինչ Ուկրաինական է։ Վլադիմիր Զելենսկին կրկին հորդորել է Ռուսաստանի վրա ճնշում գործադրել բաժանմջոցներով։ Նշենք, որ Ռոպեներ առաջ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ուկրաինայում սկսվում է հadoop ռազմական գործողության հաջորդ փուլը՝ ուղղված Դոնեցկի եւ Լուգասկի ժողովրդական հանդրապետությունների ամբողջական ազատագրմանը։ Արևելյան Ուկրաինայում օպերացիան ուղղված է ինչպես արդեն իսկ հայտարարվել էի սկզբանե Դոնեցկի եւ Լուգանսկի հանդրապետությունների ամբողջական ազատագրմանը այժմ կարևոր պահ է լինելու ասել են ա Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն ամնին և նրա դաշնակիցներին մեղադրել է Ուկրաինայի զինելու մեջ, որպես ինքնաշարունակի պայքարը մինչև վերջին Ուկրաինացին։ Ռուսաստանի բանակի բարձրաստիճան զինվորականների հետ այսօր կայացած հանդիպանը Շոյգուն ասել է, թե Վաշինգտոնն ու նրա դաշնակիցները ինչ կարող են հնարավորն անում են։ Ուկրաինայում ռուսաստանի հաട്ടു կորցողությունը ձգձգելու համար։ Ռուսաստանը հետևողականորեն իրականացնում է Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդական հանրապետությունները ամբողջովին ազատագրելու պլանը հայտարարել է ռուսաստանի պաշտպանության նախարարը